Նկարչուհի Էմմա Թումանյանի առաջին անհատական ցուցահանդեսն է, այն մեծ հետաքրքրություն է առաջացրել սոցցանցերում։ Երիտասարդ նկարչուհին անվանում են սկանդալային նրա սոցիալական թեմաներով արված կտավների համար։ Էմմայի ցանկացած նկար ունի իր բնութագրող անունը, նույնականացում հակամարտություն աղվեսապար։ 21-ամյա նկարչուհին խոստովանում է, որ սպասել էր հասարակության նման արձագանքը, նրա յուրաքանչյուր նկար արված է հասարակության հուզող թեմայով։ Թե Բաքուն, թե Մանուկհասակից ինքը միշտ այդ սկանդալների կիզակետում ա եղել, հենց որ այդ սկանդալային նկարչուհի այդ անունը, դա այդ մենք չենք դրել, բայց որ ասում ա, ես որպես հայր համաձայն եմ այդ ամը։ Նկարչուհին պատմում է, որ անտարբեր չի կարող մնալ ամենօրյա խնդիրների հանդեպ, ըստ Էմմայի յուրաքանչյուր քայլափոխի հանդիպում է սոցիալական ողբերգության, իսկ ցանկացած ողբերգություն խորը նստվածք է թողնում նկարչուհու հոգում, որը հետո դառնում է նկարի թեմա։ Նկարել է շատ արագ, երևի որ ասեմ մոտ մի տարի, բայց նախապատրաստվում էր այս նկարներին բավականին երկար ժամանակ։ Ցուցահանդեսում ներկայացված է 25 յուղաներկ, որոնք արտացոլում են հասարակության իրական կյանքը։ Նկարիչները Էմմային առանձնացնում են որպես գունային մտածողությամբ մարդու, նկարչու բոլոր գործերը ըստ մասնագետների փոքր բեմադրություններ են, որոնք կրում են մեր այսօրվա կյանքի արտացոլանքը։ Առաջիկայում նրա նկարները կցուցադրվեն նաև Վիեննայում։ Գրիգոր Գևորգյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։